Maschima Multivitaminner, Vace e Varmu. Ասպասելի է, չէ, որ հենց մենք ենք, չէ։ Եվ ուրեմն մենք ուզում ենք ցույց տալ ձեզ մի քանի մուլտիվիտամիններ, պատկերացրեք հենց առաջինը, ուրեմն քրոնիկ քձիբը ինտերնետ կլուբում, Skype ունեք, հա։ Հապալա, մամյատ հետ զանգի։ Հաջորդը, ուրեմն նորաբաց սուպերմարկետ գյուղում։ Ա, Սեպո! Բա, Անար, Սեպո ճան։ Ապրես։ Անա, գեղամիջումը սեն սուպերմարկետ։ Սուպերմարկետ։ Անա, ցավը տանեմ շնորհավոր։ Դու ապրես դու։ Ո՞նց ծերո մազ։ Դու ապրես դու։ 5 րոպեա գիտես չէ բացել եմ, 5 րոպեա, 5 րոպեա բացել եմ, 5 րոպեա բացել եմ։ Ապրես, հա։ Ցավը տանեմ, դես մի հատ պանիր դու։ Մի հատ պանիր գնաց։ Միատես ու քարալի թուղթ։ Միատես ու քարալի թուղթ գնաց։ Ապրես, հաջող։ Հաջող ճավը տանեմ, հաջող։ Արա օպրանքները սպրծավ, այդամ զակու պանեմ, արա, ասես շիլնի, ալո։ Հաջորդ ուրեմն պատկերացրեք Տիգրան Մեծի ամանորյա ուղերձը։ Հայ, այ ժողովուրդ, դուրս եկեք։ Արկայց արկատի գրա մեծի ամանորյա ուղերձը, դուրս եկեք այև նա, Տիգրան Մեծը։ Սիրելիմ ժողովուրդ, ուրեմն… Նորից ես ձմեռային թեմայի մեջ, ուրեմն պատկերացրեք ձնագնդի խաղացողը։ Ա, է, ճեպ։ Այդ ձնով մի խաղարը։ Ինչի՞, այդ իմ ձյուննը։ Ե, խիանունդ վրեն գրած, ա։ Չէ, բայց ես սա գալիս եմ գրեմ, այո։ Նորից ամանորյա թեմայի մեջ, պատկերացրեք շատ հայկական ձմեր պապը։ Լա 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 տանիկ, ծխնելույս, լա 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 լա, ահա, իսկ հիմա իշնեք ծխնելույսով։ Ձմեր պապի շաուրմա, ձմեր պապի շաուրմա։ Ամանորյա, Եվ Արմուշը։